بازش جو سر جو از گتم من کمانی ماست از خاچ میره بوم دست ما مرتونه نستا ساعت صبح یوتوم نگلی ماتا بوده است فویت ها تانوم او باستی کانتونه اوجا اوجی بیجاتو بکتمه اید فویت ها دویچ دار մերկու բառով ցույցի մասին ասեմ, ցույցը սրճարանների աշխատակիցների եւ նրանց տերերի կողմից կազմակերպված օպերայում օպերայի տարածքում ըստ որոշ դերեկությունների որոշ սրճարաններ քանդում են, որոշ սրճարաններ թողում են, ինչպես չգիտեմ, ինչ որ ընտրողական մոտեցումը կատարվում, եթե այս ընտրողական մոտեցումը կատարվի, ստիպացել են նաև այդ թեմային անդրադառնալ, թե ուր գնան եւ ինչ վերականգնեն, որ լինի արդար, գոնե առերեգույթ արդարության մասը պահպանվի։ Ինչ վերաբերվում է այս ցույցին, գիտեք, անկեղծ չեմ հասկանում քաղաքապետի դեմ ակցիան, որտեղ քաղաքապետը վերջերս է հանգրվել 82% ձայնով, եթե չեմ սխալվում, ամենայն դեպքում ես չեմ ելել այդ ձայնդեմոլի մեջ։ Ես փորձում էի այդ ընթացքում բացատրել, որ ճիշտ չի այդ ընտրությունը, բայց մարդիկ ոգևորված էին, մարդիկ դեմ ու եւ այլն եւ այլն։ Վստահ եմ, ես սրճարանի աշխատակիցներից շատերն են հուզվել էին եւ ասում էին, որ լավ ա լինելու, ամեն ինչ լավ ա լինելու, տեսեք ինչ լավ ա լինելու, հիմա առհատ ես տեսեք, դե ինչքան լավ ա լինում հենց անձամբ ձեր համար։ Կոնկրետ չգիտեմ ինձ համար ինչ է լավ եղել, բայց ելևէ լավ բան չի եղել ինչ-որ մեկի կյանքում, այսպես բաներ է եղել։ Ամեն դեպքում 82%-անոց ընտրված քաղաքապետը ինձ թվում է կարա ամեն ինչ անի, կարա գտաժի իմ տունն է կհանդիասեք, այդ կարգի լեգիտիմություն։ Ինչպես տեսնում եք, ոստիկանները չեն թողում, որ մարդիկ նախատեսված անցումներով անցնեն, որովհետև կա վտանգ, որ իրանք փակեն փողոցը, մարդիկ բավական մեծակտիվ են, այսինքն իրանք կարան չգործողությունների դիմեն ու հասնեն, ինչո՞ւ մի փողոցի ժամանակ փակված պայացին այս փողոցը։ Իմ կարծիքով ամեն ինչ արդար է, որովհետև եթե դու աջակցում ես դեբիլների ապստամբությանը, ու դու կա պատրաստ լինես, որ այդ դեբիլները կգան իշխանության ու ասես ինչ ուզեն կանե, ու դա արդար է, ասենք դրա մեջ անարդարություն չկա։ Իսկ ովքեր գիտում են, որ անարդար է, Հումանյանի անունից եմ ձեզ ասում, վերկացեք ու քայլեք, դուք ձևերը արդեն գիտեք ճողով, ոչ մեկ պեջի ձեզ որտեղ չոր ասի կամ եսի մեջ։ Իսկ ընդհանուր առմամբ բողոքավոր խմբերից ստանում եմ, տարբեր բողոքավոր խմբերից, այդ լոմբարդներից, սրճարաններից, տարբեր, շատ տարբեր բողոքավոր խմբերից ստանում եմ աջակցության խնդրանքներ։ Այդ թեման շուտ ես միշտ կմտածեմ, երևի մի շաբաթվա մեջ հանդես կգամ հատուկ ինչ-որ մի հատ բարդարությունով, ու փորձեմ այդ մասը հասկանալ, որտեղ ես մենակ եմ, իրանք շատ են, իրանք ուզում են պայքարել, բայց իրանցից ոչ բոլորն են ուզում մինչև վերջ պայքարել, ես վստահ չեմ, որ իրանք բոլորը մինչև վերջ պայքարողներ են, եթե տեսնեմ, որ իրանք մինչև վերջ պայքարող են, ինչ կա, ինձ այնպես բան չի գնում, ես իրանք կօգնեմ, որ իրանք գրագետ են ամեն ինչ անում։ Առաջը մեզ կան, հիմա իսկ մոտենամ ցուցարարներին, երկու բառ խոսամ, եթե տեսնեմ ինչ ա կատարվում, ինչ ա իրանց պահանջը, ինչ են իրանք ուզում մեր 82%-անոց ընտրված քաղաքապետից, ու ընդհանրապես այս ամենաարդար իշխանությունից, որը հայ ազգի կյանքում երբևէ եղել է։ Առաջը այսքանը, կհանդիպենք մի քիչ ուշ, որ արդեն չէ, որը ցիլա դարձում լինի, այս ժամանակ կմտնեմ եթե շնորհակալություն։